Բարև բոլորին, այսօր պատրաստում ենք համեղ և շատ գեղեցիկ թխվածքաբլիթ, որը պատրաստվում է հաշված րոպեների ընթացքում։ Պատրաստելու համար հավկիթի վրա ավելացնում ենք շաքարավազը, ձեթը և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք վանիլինը, սոդան, ալյուրը և պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Ստանում ենք այսպիսի խմոր, խմորից պատրաստում ենք փոքր գնդեր, հետո մի փոքր տափակացնում ենք և դնում ենք յուղատխտի վրա։ Վերցնում ենք շրջանակաձև ինչ-որ հարմարանք, որով կարող ենք ստանալ ահա այսպիսի նախշեր և գնդերը նախշում ենք։ Նախշելուց հետո վրաները շաղենք տալիս շաքարավազ և զարդարում ենք մանր քաղցր հուլունքներով։ Վերջացնելուց հետո ջեռոցը նախապես տաքացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց մոտ 15 րոպեով։ Այսօրվա շատ փխրուն, համեղ և արագ պատրաստվող թխվածքաբլիթները արդեն պատրաստ են, փորձեք, վստահ եմ կհավանեք, իսկ հավանելու դեպքում չեք մոռանում լայքել և բաժանորդագրվել։ Իսկ այսօրվա համար այսքանը, ցտեսություն։